Մենք ցավով պետք է արձանագրենք, որ այս տարիների ընթացքում իշխանությունները որևէ հաջողության չեն հասել։ Նրանք ցախողվել են, նրանք ամեն ինչ դաբալել են։ Ես դեռ ընդամենը խոսում եմ դնդեսության մասին, նույնն է ներքաղաքական իրադարձությունների առումով, նույնն է արտաքին ոլորտում։ Ընդդիմությունը այս բոլորը առաջի օրվանից էլ դեսել է։ Ձեզ եւ մեզ համար ամեն ինչ շատ ակնհայտ է։ Մենք գիտենք այս բոլորի պատճառները։ Նրանք բազմաթիվ կարող են լինել, բայց գլխավորը մեկն է՝ քաղաքական մենաշնորը։ Այսօր ամեն ինչ որոշվում եւ իրագործվում է մի կենտրոնից, մի քաղաքական ուժի կողմից, եւ դա իր փաստական հետևանքները արդեն ակնհայտ է դարձրել։ Մենք պայքարել ենք դրադեմ եւ շարունակելու ենք պայքարել։ Քաղաքական մենաշնորը բերում է դնդեսական մենաշնորի, բերում է բազմաթիվ այլ բացասական հետևանքների, որը իր անմիջական բացասական ազդեցությունն են ունում ժողովրդի գենսամագարտակի վրա։ Որերորդ տարին է արդեն ընդդիմությունը համախմբված պայքարում է, որ հասնի էական դեղաշարժերի մեր երկրում, խորքային արմատական փոփոխությունների։ Մեր միասնականությունը իր առաջին բդուղները տվեց, երբ մենք բարդացրեցինք իշխանության փոխել կառավարությունը, նշանակել նոր վարչապետ։ Նոր վարչապետին մենք նույն քիչ հնարավորություն ենք տվել։ Արդեն որերորդ ամիսն է, մենք սպասում ենք։ Մենք քննության ենք դրել այս նոր վարչապետին եւ կառավարությանը։ Մեր ներկայացված 12+1 կետերով եւ ավասիկ, երբ մոտենում է ժամկետը այդ մեր պահանջածի իրականացմանը, արդեն գիտենք, որ համարյա ոչինչ չի կատարվել։ Այս իշխանությունները ոչ կարողություն ունեն, ոչ ցանկությունը ընդառաջելու ժողովրդի կամքին։ Իսկապես այդ 12+1 կետերը արտացոլում են ժողովրդի շահերը։ Եթե նրանք իրականացվեին եւ դրանք ռեալ էին ժամկետների առումով իրականացնելու, էական փոփոխություն կլիներ ծեր առօրյա կյանքում, դնդեսության լուրջ խթան կլիներ եւ նաեւ երկրում կփոխեր քաղաքական մթնոլորտը։ Բայց չկա այդ քաղաքական կամքը, չկա ցանկությունը, որտեղ այդ կետերի իրականացումը հարվածում է առաջի հերթին հենց իրենց անձնական շահերին, որովհետև քաղաքականությունը եւ գործարարությունը այնքան է սերտ աճել իրար հետ, որ այդ երկուսը մեկը մյուսին լրացնում է, մեկը մյուսին ուրճացնում է, մեկը մյուսին գալիս է փոխարինելու, եւ այդ օղակը այնպես ամուր է կառուցվել, որ միայն միասնական ջանքերով եւ ծեր մասնակցությամբ հնարավոր կլինի իսկապես դա ջարդել։ Նայեք, այսօր ընդդիմությունը մեծ հնարավորություն է ստեղծել երկրում արմատական փոփոխություններ անելու համար։ Արդեն անիմաստ է վարչապետի կառավարության հրաժարականը պահանջելու, որտեղ մենք գիտենք, որ համագարկն է խնդիրը։ Եկեք միացեք մեր գոչին։ Մեր միասնականությունը ցեզ պետք է ոգեշնչի։ Մենք ունենք ծրագիր, որ իրենց նախնական արտահայտությունը գտել է արդեն 12 գետերում, եւ մենք հավասիկ դրամատրում ենք այն հարթակը, որտեղ դուք ձեր մասնակցությամբ մեզ հնարավորություն պիտի տաք հասնելու իսկապես արմատական եւ խորքային փոփոխությունների։ Նայեք, արմատական խորքային փոփոխությունը բազմանշանակ իմաստ ունի։ Դա կարող է տարբեր դրսևորումներ ունենալ։ Թե ինչպիսի դրսևորում ունենա, որը գլինի ձեր ցանկությունը, դուք պետք է արտահայտեք։ Մենք ընդառաջելու ենք ձեր գոչին, իսկ դա անելու համար հնարավորությունը հոկտեմբեր 10-ն է։ Մենք հրավիրում ենք ձեր բոլորին, բոլոր ձեր ներկաներուն, դանու ենք հնարավորություն ձեղափոխվելու։ Դուք ձեր հարազատներին, ձեր հարևաններին, ձեզ հետ բերեք Երևան քաղաք հոկտեմբեր 10-ին, որպեսզի մենք միասնական մեր կամքը դուրս տանք եւ իսկապես այս իշխանություններին բարտացրենք այն արմատական փոփոխությունները, որ այս կայ ժամանակ մենք եւ մեր ժողովուրդը երկար սպասել է։ Շնորհակալություն։ Thank you.